Ելիբաուն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում աշխատակազմի քարտուղարության զանգերի սպասարկման և աջակցման բաժինը ստացել է 37848 զանգ։ Զանգարել է 30562 քաղաքացի։ Առաջին զանգից սպասարկվել է 22274 քաղաքացի, որը կազմում է սպասարկված քաղաքացիների 72.88%-ը։ Նախորդի համեմատ ավել է 11.3%-ով։ Հետադարձ զանգով սպասարկվել է 8288 քաղաքացի, որը կազմում է 12.2%-ը, նախորդի համեմատ պակաս է 11.3%-ով։ Հետադարձ զանգի միջին տևողությունը 15 րոպե է, որը նախորդի համեմատ պակասել է 12 րոպեով։ Փաստեմ, որ միանշանակ շարունակում ենք ապահովել զանգերի 100% սպասարկումը և Երևանի քաղաքապետարան զանգահարած որևէ քաղաքացի անպատասխան չի մնում։ Շարունակվում են ծրագրային բարելավումները, ինֆորմացիոն բազաների փոխանակումն այլ վարչությունների հետ, բաժնի աշխատանքն էլ ավելի արդյունավետ դարձնելու նպատակով։ Պարոն քաղաքապետ, դեռևս հունիս ամսին, երբ Երևանի ավականու նիստում քննարկվում էր քարտուղարության կառուցվածքի փոփոխության հարցը, մեր կողմից թե երևանցիներին, թե Երևան քաղաքի ավականու անդամներին խոստում տրվեց, որ կատարված փոփոխություններից հետո Երևան քաղաքն ունենալու է թեժ գծի մեկ միասնական հեռախոսահամար, և երևանցին զանգահարելով 105 ստիպված չի լինելու կապ հաստատել վարչական շրջանների կամ ենթակա կազմակերպությունների հետ։ Այսօր վստահաբար կարող եմ զեկուցել, որ բաժինը պատրաստ է ընդունելու այդ զանգերը և սպասարկել Երևան քաղաքն ամբողջությամբ։ Հաջորդ շաբաթ արդեն կտրվի գործառույթի մեկնարկը։ Այժմ հանձնարարականի երկրորդ մասը զեկուցեմ։ 2023 թվականի հունվարի 1-ից նոյեմբերի 17 ժամը 16:00-ն ընկած ժամանակահատվածում հատվածի համար առկա է չկատարած 739 հանձնարարական։ Ներկայացնեմ ձեզ 30 և ավել չկատարած հանձնարարական ունեցող ստորաբաժանումների տվյալները։ Քաղաքաշինություն ՓԲ 30, Արաբկիր վարչական շրջան 35, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի արտաքին ձևավորման և գովազդի վարչություն 42, աշխատակազմի ճարտարապետության քաղաքաշինության վարչություն 43, որոնք դրական զեկուցված գործեր են սպասում են հաստատման, շինարարության և բարեկարգման վարչություն 91, աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչություն 104, բնապահպանության վարչություն 112, քաղաքաշինական գործունեության հատուկ կարգավորման ծրագրերի բաժին 190։ Տեղեկացնեմ, որ քարտուղարությունը աշխատակազմի քարտուղարի հսկողությամբ շարունակում է արկապարտավորությունների մասին շրջաբերական գրություններով իրազեկել կառուցվածքային ստորաբաժանումներին և ակտիվ համագործակցում ենք բոլոր ստորաբաժանումների հետ ժամկետանց հանձնարարականները փակելու և գործավարությունը ճիշտ կազմակերպելու համար։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Առաքելյան, ձեր մասով առաջին հերթին դուք համալրման կարիք ունեք, օբյեկտիվություն կա այս խնդրի մեջ, բայց այնուամենայնիվ դա էլ արդեն որոշակի տրամաբանական իր հանգուցալությունները պետք է ստանա, որ կառուցվածքով ձեզ համապատասխանաբար նոր ձևով եք ներկայանալու, դառնում եք վարչություն, և պետք է շատ կարևոր է, որ համալրվեք համապատասխան քանակի աշխատակիցներով, որպեսզի հնարավորություն ունենաք այս գործերից ավելը սպասարկել։ Շատ դրական եմ համարում ճարտարապետության և քաղաքաշինության վարչության ընդհանուր ժամկետանցների նվազեցումը, եթե հիշեցնեմ, որ մենք մոտ 5700 թվից էինք սկսել, պարոն Մուրադյան շատ գովելի է, հիմա պետք է կրկին ասեմ, որ մնացել է բովանդակային հարցերը, մնացել է ճշգրտել մեր քաղաքականության ուղղությունները, մնացել է մեկ ընդհանուր տրամաբանության մեջ դնել և ձեր և պարոն Առաքելյանենց պատասխանների բովանդակությունը, և դա հիմնականում պետք է բխի մեր քաղաքաշինական խորհրդի ձևավորված կարծիքներից, և այդ շատ կարևոր գործընթաց է, որ հիմա մեր քաղաքաշինական խորհրդը, որ բաղկացած է 5 ճարտարապետներից, հիմնականում նրանց առաջարկով է մեր քաղաքաշինական ծրագրերի բովանդակություն, մեր վերաբերմունքը դրանց նկատմամբ արտահայտվում։
Ինձ համար անկեղծ ասած մի փոքր անհասկանալի է բնապահպանության վարչության թվերը, նշին բարեկարգումը կարա ունենա, ես ցավալի ենթադրում եմ քաղաքաշինության և հովիվի վերահսկողության վարչությունը, սրանք ավարտական ակտեր են, պարոն Ասատրյան 104-ը։ Ավարտական ակտերի մասին է խոսքը, չնայած հաշվի առնելով, որ վերջին ժամանակահատվածում դուք նույն պահի դրությամբ երբ ստանում եք ստորագրվում ձեր կողմից, այնուամենայնիվ վարչությունը երրորդ ժամկետում այս պահին չի հասցնում ամբողջությամբ հասցնի, նաև հաստատիղթեր կան նաև որոշակի ոչ էական, որոնք պակաս են, մերժում չենք տալի, մի քանի օրում մուտք են անում իլերումն, խնդիրը սա է, այսինքն միանգամից չենք մերժում, ինչ որ հաստատիղթի դեպքում կապնվում ենք, ասում են կներկայացնեն հիմնական խնդիրները, սրանք են, բայց էլի փորձելու ենք ժամկետները պահենք, հիշեցնեմ, որ երրորդ ժամկետում երկրորդ և երրորդ կատեգորիաների ավարտականները պարտավոր ենք տրամադրել, հինգորդ ժամկետում էլ չորրորդ կատեգորիաները։ Շատ լավ, ինպես մտածեք, որ դուք ձեր ժամկետներում այնուամենայնիվ խախտումներ չունենաք, իլերում մնա, թող նոր դիմում լինի։